Բարի երեկո։ COVID-19-ը շարունակում է երկիր մոլորակի առողջապահական համակարգի թիվ 1 խնդիրը մնալ։ Անսպասելի հայտնված վիրուսը շարունակում է տարածվել և բազմաթիվ մարդկանց կյանքեր խլել։ Կորոնավիրուսի առաջին դեպքը գրանցվել է Հայաստանում 2020 թվականի մարտի 1-ին։ Անց 1 տարի գրանցվել է մոտավոր 220 000 նոր դեպք, որոնցից 4500-ը մոտավորապես մահվան ելքով։ Ութերևս կորոնավիրուսի մարդու օրգանիզմի վրա թողած ազդեցությունը մինչև վերջ ուսումնասիրված չէ, այնուհանդերձ մենք գիտենք արդեն, որ թիրախի խումբ են համարվում քրոնիկ հիվանդություններ ունեցող մարդիկ և տարեցները։ Առաջին օգնություն հաղորդման շրջանակներում այսօր դարձյալ խոսելու ենք կորոնավիրուսի մասին, թե ինչպիսի հետևանքներ թողեց այն առողջապահության համակարգի վրա, ինչպիսի վարքային փոփոխությունների հանգեցրեց և որոնք են կանխատեսումները։ Այդ կապակցությամբ տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության խորհրդատու ընտանեկան բժշկության գծով ընտանեկան բժիշկ սրտաբան Սամվել Հայրումյանին։ Բարի երեկո, բժիշկ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Թե ինչ է իրենից ներկայացնում կորոնավիրուսը, կարծում եմ արդեն բոլորը տեղյակ են։ Ինչպես է այն արտահայտվում և ինչ ախտանշաններով։ Ախտանշանները շատ բազմազան են և դրա համար հատուկ սպեցիֆիկ ախտանշաններ կարելի ասել չկան, նույնիսկ որոշ չափով կարելի է դրանց մեջ նշել գուցե համի և հոտի հոտառության խանգարումների տարբեր տեսակները։ Մնացածը շնչառության վատացում, հևոց, ընդհանուր թուլություն, մկանացավեր, հոդացավեր, ջերմության բարձրացում, հազ, գլխացավ, ստամոքսաղիքային համակարգի խանգարումներ, շատ բազմաշերտ է և հատուկ կոնկրետ ախտանշաններ չկան։ Մենք չենք դադարում խոսել կորոնավիրուսից, թերևս մեր առօրյայի անբաժան մասն է կազմում, և եթե ոչ այսօր, ապա նախորդ ամիսներին այդպես էր։ Ինչպիսին են կանխատեսումները առհասարակ։ Ինչ է մեզ սպասվում, օրինակ մոտալուտ աշնանը մենք նորից ակնկալենք, երրորդ կամ արդեն երևի չորրորդ պիկը, հա։ Կանխատեսումները կարծում եմ ավելի քիչ կլինեն, կապված նրա հետ, որ մեծ չափով նաև վարակվել են արդեն, սակայն չպետք է մոռանալ, որ այստեղ բազմաթիվ հարցեր կան, իմունիտետը ձևավորված ինչքան ժամանակ է պահում, արդեն հետազոտություններ են արվում և պարզվում է, որ հակամարմինները կարող են մի քանի ամիս հետո սկսել նվազել, և մենք ունեցել ենք նաև կրկնավարակի բազմաթիվ դեպքեր։ Հետևաբար շատ կարևոր է նաև պատվաստումների իրականացումը, եթե պատվաստումները լիարժեք իրականանան, վստահ եմ, որ էականորեն կպակասի աշնանային սրացումները։ Խոսեցիք կրկնավարակի մասին, արդյոք հաստատված թիվ ունենք, թե քանի մարդ է կրկին անգամ վարակվել կորոնավիրուսով և ինչպես են նրանց մոտ ընթանում հիվանդությունը։ Ուրեմն հստակ թվեր ներկայացնելը դժվար է, քանի որ կան հետազոտություններ, որ կորոնավիրուսային վարակից հետո վիրուսի մնացորդները երկար ժամանակ լորձաթաղանթում պահպանվում են և կարող է մի քանի ամիս անց տեստը նույնիսկ դրական լինել և դա սխալմամբ ներկայացվի որպես կրկնավարակ։ Սակայն ամեն դեպքում եղել են բազմաթիվ դեպքեր, որ 1 տարի անց նորից հիվանդացել է, դժվար թե այդքան ժամանակ պահպանված լիներ, բայց հստակ թվերը դժվար է ներկայացնել, ինչքան կրկնավարակ ենք ունեցել։ Այսօր ավելի շատ կարծես կազմակերպչական և հանրությանը հուզող նման հարցերի պատասխանն ենք փորձելու ստանալ, որովհետև կլինիկական ընթացքի վերաբերյալ արդեն բոլորս հասցրել են գիտելիքներ կուտակել։ Հիմա տեսեք, հանրության շրջանում բավականին լուրջ դիմադրություն է առաջանում կապված պատվաստումների հետ, որը ըստ իս նաև որպես բժշկի և առողջապահության կազմակերպչի խայտառակ վատ պատկեր է իրականում։ Ինչ անենք, որ հանրության գիտակցությունը էլ ավելի բարձրանա։ Կարծում եմ ինֆորմացիոն տեղեկատվական դաշտը պետք է մի քիչ ակտիվացնել, հատկապես երբ որ որևէ մի դեպք լինում է և տարբեր հեռուստալիքներով ուրջեցվում է կամ նույնիսկ կեղծ տվյալներ են ներկայացվում բարդությունների վերաբերյալ, սակայն իրական տվյալները, երբ որ բժիշկները ունեն, մենք տեսնում ենք, որ շատ փոքր է ցուցանիշները բարդությունների, մասնավորապես AstraZeneca ֆիրմա կազմակերպության պատվաստանյութը 20 միլիոն պատվաստումից ընդամենը 16 բարդություն է եղել և բոլորը 50 տարեկանից ցածր կանացմոտ հիմնականում և դրա համար այդ պատվաստանյութը
հանգիստ որոշվեց կիրառել մեծահասակների մոտ։ Ամեն դեպքում միլիոնից եթե մեկ բարդություն լինում է, դա մեծ թիվ չի խուսափելու համար պատվաստումից, որովհետև հիվանդության դեպքում մահացության ցուցանիշները բազմակի անգամ ավելի շատ են, և պետք է վախենալ հիվանդությունից և ոչ թե պատվաստանյութից։ Անկախ պատվաստանյութի տեսակից բոլորն էլ 100%-ով կանխում են ծանր և ծայրահեղ ծանր դեպքերը և մահացու դեպքերը։ Հեռուստատեսությամբ կարելի է այդ քարոզարշավը դրա վերաբերյալ ավելի ակտիվացնել։ Կարծում եմ բազմաթիվ հանրային դեմքեր, նույն առողջապահության նախարարը, վարչապետը, բազմաթիվ բժիշկներ, իրենք կատարել են պատվաստումներ, ներկայացրել են նկարները սոցցանցերում, այդ ամենը պետք է մեծացնի հավատը հանրության մեջ պատվաստումների վերաբերյալ։ Բայց որպես հանրության ներկայացուցիչ ես ինքս կարող եմ ասել, որ կան տարբերություններ պատվաստանյութերի մեջ, չէ՞, այդպես ասում են, որ նույն AstraZeneca-ն պահում է շատ ավելի, օրինակ, կարճ ժամանակաընթացք, Սպուտնիկը ավելի երկար ժամանակաընթացք, արդյոք կան այդ տարբերությունները, թե սրանք ուղղակի խոսակցություններ են։ Այդ տարբերությունները ենթադրություններ են, որովհետև քանի ժամանակ այդքան չի անցել, որևէ մեկը հստակ չի կարող ասել և չկա պատասխան, ինչքան է պահելու, ինչքան է տևելու ազդեցությունը, են 6 ամսվանից ավել հաստատ կլինի, բայց Սպուտնիկի վերաբերյալ կան պնդումներ, որ գուցե միջև 3 տարի պահի, բայց դրանք բոլորը ենթադրություններ են, քանի այդ ժամանակահատվածը չի անցել, հետազոտությունները անթաց շարունակվում են, նոր են սկսել կիրառել, հետևաբար ժամանակ է պետք անցնի, որպեսզի հստակեցվի, բայց ամեն դեպքում, եթե նույնիսկ 6 ամիս էլ պահի, դա մեծ օգուտ կլինի, որ խուսափենք ծանր և համակարգի բեռնաթափման ուղված լուրջ քայլ կլինի։ Ծանր և ծայրահեղ ծանր դեպքերը, մահերը, եթե կանխում են, պետք է օր առաջ շտապել առաջին իսկ պատահած պատվաստանյութով պատվաստվել և ոչ թե անթատ ընտղել էսի սրանից բարդություն։ Լավ, մի միլիոնից մի դեպք եղել է, բայց ես տենց նման օրինակ կարող եմ բերել, որ մարդը 50 տարեկանից հետո անմիջապես շատ պացիենտներ գնում են, սկսում են ասպիրին խմել, ասում ենք ինչ եք խմում, ասում են դե լսել ենք, որ ասպիրինը լավ է, բայց այդ նույն ասպիրինից շատ ավելի մեծ հավանականությամբ կարող է լինել անաֆիլակտիկ ռեակցիա, շատ ավելի մեծ հավանականությամբ կարող է լինել ծանր արյունահոսություններ, արյունահեղումներ, կյանքին վտանգ սպառնալու, հա, բայց մարդիկ դրա մասին չեն մտածում, առանց բժշկի նշանակելու ինչ որ միտեք արթում են ու սկսում են խմել, բայց երբ որ բժիշկը խորհուրդ է տալի պատվաստվել, սկսում են կասկածել։ Մենք կարող ենք արձանագրել նաև, որ ճանապարհատրանսպորտային պատահարներից, օծի կծածի ցանկացած տեսակի աղետից մարդու մահանալու հավանականությունը անհամեմատ ավելի մեծ է, քան ցանկացած տեսակի պատվաստանյութ ստանալուց, այդ թվում անկախ բրենդից հակակորոնավիրուսային այս պատվաստանյութերը ստանալու հարց։ Եվ արդյոք պատվաստվելուց հետո հնարավոր չէ վարակվել։ Դրա համար կա արդյունավետության տոկոս, օրինակ նույն AstraZeneca-ն ներկայացվել է 76%, բայց մեծահասակների շրջանում այդ թիվը ավելի շատ է, 86%, և 86% արդյունավետություն, իսկ Սպուտնիկի վերաբերյալ 94-95% կամ Pfizer-ի վերաբերյալ։ Դա նշանակում է, այդ 5% կամ 15-14% կարող են հիվանդանալ, բայց թեթև ձևերով։ Եվ ինչպիսին է մահվան ցուցանիշը Հայաստանում։ Դե դուք նոր թվերը հնչեցրեցիք, դա միջին աշխարհի տարբեր երկրների հետ համեմատելի է, որոշ երկրներից մի քիչ պակաս, որոշներից մի քիչ ավել, բարձր չի համարվում։ Մենք որպես ընտանեկան բժիշկ և առողջապահության նախարարության խորհրդատու այս ճյուղով ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծենք առաջնային օղակի ներգործությունը և մասնակցությունը այս գործընթացին, և հուշեմ, հավելեմ նաև, որ տարբեր քաղաքի տարբեր հատվածներում շրջիկ մեքենաներով այս պահին պոլիկլինիկական օղակի բժիշկները ևս իրականացնում են պատվաստումներ։ Հենց դա համար ես նշեցի, առաջին, երբ մենք ստացանք, մենք անհամբեր սպասում ենք պատվաստանյութին, և մեր կենտրոնում Աբովյան քաղաքում է 15 բուժ աշխատողից, մենակ 2-ը դեռ հիմնական աշխատողներից էլի, կան նաև համատեղության կարգով աշխատողներ, 2-ը չեն պատվաստվել, որից մեկը նոր է հիվանդացել, բայց էլի կպատվաստի վստահեմ, մյուսն էլ հղիության հետ կապված ծուցված չէ։
Մնացածը պատվաստվել ենք եւ նկարել ենք, տեղադրել ենք մեր սոցկայքի էջում եւ ավելին ասեմ, նույն AstraZeneca-ով առաջին պատվաստողներից մեկը եղել է իմ մայրը, որը էլի ունի ուղեկցող հիվանդություն, ես օրը առաջ սպասում եի, որ լինի պատվաստանյութը եւ պատվաստեն։ Այն մարդիկ, ովքեր ավելի շատ են ճանապարհորդում եւ ավելի շատ են մասնակցում, չգիտեմ, տարբեր տեսակի միջոցառումների արտերկրում, մասնավորապես Եվրոպայում, ի՞նչ խնդիր կարող են ունենալ Sputnik V-ով պատվաստվելու եւ AstraZeneca-ի դեպքում։ Շուտով առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էլ պաշտոնապես կընդունի Sputnik V վերաբերյալ արդյունավետության վերաբերյալ տվյալները եւ եթե Եվրոմիության երկրներից մեկում, օրինակ ես կարդացի Հունգարիայում Sputnik V-ով են պատվաստվել եւ դա լուրջ խնդիր է, որ իրենք պետք է ընդունեն այդ պատվաստանյութը, որովհետեւ չի կարող մի երկրում դա ընդունվել, մնացածներում չէ եւ արդեն քննարկվում է եւ մեծ հավանականությամբ նաեւ դա կընդունվի, որ ճանաչեն նաեւ Sputnik V-ն եւ այդ ճամփորդությունը այլևս չի կոգնի նա։ Նույնը AstraZeneca-ն։ Կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնությունում չպետք է դա խոչընդոտ հանդիսանա կամ խանգարի։ Ինչ վիճակում է այս պահին առողջապահական համակարգը եւ ինչ իրավիճակ է հիվանդանոցներում։ Լարվածությունը նշանակալիորեն պակասել է եւ եթե նախկինում մի քանի ժամ կամ օրեր հերթեր էր լինում տեղավորելու համար պացիենտներին, հիմա նկատելիորեն քչացել են հիվանդները եւ շատ արագ հոսպիտալացումը կազմակերպվում է, եթե պացիենտը համապատասխանում է հոսպիտալացման չափանիշներին։ Եկեք եւս մեկ անգամ արձանագրենք այն օֆիցիալ ընթացակարգը պաշտոնական, որը որ պետք է պահպանի քաղաքացին, ինչ պետք է անի մարդը, ում պետք է դիմի, պոլիկլինիկայից պետք է սկսի, կա արդյոք խնդիր հոսպիտալացվելու թե ոչ։ Այո, առաջին հերթին իհարկե պետք է դիմի իր ընտանեկան բժշկին կամ տեղամասային թերապևտին, եթե ընտանեկան բժիշկ չէ։ Եթե 37.5 աստիճան ջերմությամբ 2 օր եւ ավել կամ այլ գանգատներով կա պացիենտ, նա դիմում է ընտանեկան բժշկին, կատարվում է պետ պատվերով իհարկե տեստավորում, հիմա արդեն կիրառում են արագ տեստերը։ Հիվանդությունը հայտնաբերելուց հետո գնահատվում է ծանրության աստիճանը եւ դրանից հետո 14 օր, եթե թեթև կամ անախտանիշ ձևով է, գտնվում է ընտանեկան բժշկի հսկողության տակ։ Պացիենտը պետք է ամեն օր զանգի բուժքույրին կամ բժշկին, կարող է զանգել, հեռախոսահամարը փոխանցվում է եւ ներկայացվում են նրան վտանգի նշանները, ամենակարևորը շնչառության հաճախացումը կամ եթե գալիս է բուժկենտրոն կամ ունեն պուլսօքսիմետր, սատուրացիան ենք որոշում, որովհետև եթե լինում է թոքաբոր եւ ուղեկցում է հիպոքսիա, այսինքն թթվածնային քաղցով, սատուրացիան իջնում է եւ դա ցուցում է հոսպիտալացման։ Բացի դրանից, եթե ունի ուղեկցող հիվանդություններ, եթե 60 տարեկանից ավել է, եթե կա հղիություն, այսինքն այդ ռիսկի գործոնները կան, նորից ցուցված է հոսպիտալացում։ Հոսպիտալացման ընտանեկան բժիշկը։ Հիմա ավելի պարզեցված է, նախկինում մենք պետք է զանգեինք կենտրոն, կար տրիաժ կենտրոններ կոչվում, երբեմն դժվար էր լինում կապնվելը ծանրաբեռնության հետ կապված, ու ներկայացնեինք տվյալները ու սպասեինք տեղ ազատվելուն, այսպես ասած։ Հիմա էլեկտրոնային առողջապահական համակարգում մուտք է արվում տվյալները, հիվանդի գանգատները, առկա հետազոտության արդյունքները եւ ըստ այդ ցուցանիշների ավտոմատ ձևով այնտեղ ֆիլտրվում է եւ ամենածանր հիվանդները առաջնահերթ հոսպիտալացվում են առանց ընտանեկան բժշկի զանգերի։ Անց 1 տարի, արդյոք կարելի է կանխարգելել COVID-ը։ Իհարկե կարելի է կանխարգելել, ձեր նշենք, թե ինչ պետք է անել կանխարգելելու համար, բացի պատվաստումից։ Դե, այդ բոլոր կանոնները վաղուց արդեն գիտենք, սոցիալական հեռավորություն, դիմակների կրում, ձեռքերի հիգենան, հաճախակի լվացվելը, այդ ամեն ինչի հետ։ Եվ արդյոք վիտամինները օգնում են, վիտամին C-ն, ցինկը։ Լավ հարց է։ Դեն ես մի քանի օր առաջ պետք է ներկայացնեի ընտանեկան բժիշկներին եւ նորից փնտրեցի վերջին թարմացումները Արտասամանյան, մասնավորապես Միացյալ Նահանգների Առողջապահության ազգային ինստիտուտը պարբերաբար իրենց ուղեցույցը թարմացնում է հիմնվելով նոր հետազոտությունների վրա
Եվ նորից ինչպես 6 ամիս առաջ նորից հստակ նշված է. Վիտամին C-ն ոչ օգնում է, ոչ խանգարում է. Ցինկը ոչ օգնում է, ոչ խանգարում է։ Վիտամին D-ն ոչ օգնում է, ոչ խանգարում է։ Հետևաբար միայն վիտամին D-ի վերաբերյալ որոշ նկատառումներ, քանի որ մեծահասակները կամ քրոնիկ, օրինակ զարկերական գերճնշումով հիվանդները, որոշ ռասաների մոտ մի քիչ ավելի շատ է վիտամին D-ի պակասը, այո, դա կարող է վատ անդրադառնալ բջջային իմունիտետի վրա, եթե հստակ ստուգվի եւ պարզվի, որ կա վիտամին D-ի անբավարարություն, արժե նշանակել վիտամին D, իսկ տենց մեխանիկորեն առանց ստուգման հատկապես երիտասարդների շրջանում ապացուցված չէ, որ արդյունավետ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, բժիշկ։ Գերեք մրգեր բանջարեղեն, այդ վիտամինները եւ ցինկը կստանաք սննդից, կարիք չկա։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Գիտակցության կորուստը կյանքին սպառնացող իրավիճակ է, որի ժամանակ խաթարվում է մարդու շնչառությունը եւ շնչուղիների անցանելիությունը։ Պատճառ կարող են հանդիսանալ տարբեր հիվանդությունները, հանկարծահաս իրավիճակները, սրտի աշխատանքի խանգարումները, թունավորումները։ Անգիտակից տուժածը հայտնվելով մեջքի վրա պարկած, այստեղ մենք ունենք վտանգ շնչուղիների խցանման, քանի որ լեզուն էլ հանդիսանալով մկանային օրգան նույնպես թուլանում է ետ է գնում եւ փակում է մուտքը դեպի շնչուղին, եւ անգիտակից տուժածի մոտ, ինչպես գիտենք, բացակայում են կլման եւ հազի ռեֆլեքսները, եւ մենք ունենք խնդիր, որի ժամանակ կարող է ստամոքսի պարունակություն, օրինակ փսման զանգվածը, արյունը, թուքը կարող են անցնել դեպի շնչուղի, եւ մենք ունենանք կյանքին սպառնացող իրավիճակ։ Տեսնելով անգիտակից տուժածին, մենք պետք է շատ արագ կազմակերպենք առաջին օգնության քայլերը։ Մոտենալով անգիտակից տուժածին, մենք պետք է շատ արագ ստուգենք տուժածի շնչառությունը։ Եթե շնչառությունը առկա է, տուժածին պետք է շրջել կողքի ապահովության դիրքի։ Մեր կողմի ձեռքը տարածում ենք մոտավորապես 90 աստիճան։ Մեզանից հեռու գտնվող ոտքը ծալում ենք ծնկան հոտում եւ ֆիքսում ենք ազատ ձեռքով։ Մեզանից հեռու գտնվող ձեռքը տեղադրում ենք տուժածի այտին, ծունկը օգտագործելով որպես լծակ, տուժածին շրջում ենք դեպի կողքի։ Շրջելով կողքի, գլուխը նորից ետ ենք տանում, բացում ենք բերանը, որ բերանի եղած պարունակությունը դեպի դուրս հոսի։ Նույնպես ստուգում ենք շնչառությունը, այս անգամ արդեն ձեռքը տեղադրելով որովայնին եւ մեջքին, առնվազն 10 վայրկյանի ընթացքում, այնուհետև ահազանգում ենք շտապօգնություն։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն քայլերին, որոնք հաճախ արվում են դեպքի վայրում, սակայն չի կարելի կատարել այդ քայլերը։ Առաջինը, չի կարելի ջուր լցնել անգիտակից տուժածի վրա, որովհետև ջուրը կարող է անցնել դեպի շնչուղիները եւ լինել շնչուղիների խցանման պատճառ։ Երկրորդը, չի կարելի մատները մցնել տուժածի բերանը եւ քաշել լեզուն։ Ճիշտ դիրքավորելով գլուխը մենք արդեն իսկ բացում ենք շնչուղին։ Երրորդը, չի կարելի որևիցե դեղորայք ուտելու կամ խմելու բան տալ կամ դնել տուժածի բերանը, եթե նա անգիտակից է, քանի որ ես նշեցի, որ անգիտակից տուժածի մոտ կլման ռեֆլեքսը բացակայում է։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության, երեխաները COVID-19 ավելի թեթև են տանում, քան մեծահասակները։ Եզակի դեպքերում է երեխաների մոտ COVID-19-ը բարթանում, երբեմն վերածելով նաև Kawasaki համախտանիշի։ COVID-19-ը երեխաների մոտ հիմնականում ախտահարում է նյարդային, մարսողական համակարգերը։ Թե հստակ ինչպիսի ազդեցություն է թողնում COVID-19-ը երեխաների առողջության վրա, այսօր կպարզենք մեր հերթական թողարկման ընթացքում։ Այդ կապակցությամբ տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության խորհրդատու մանկաբուժության գծով մանկաբույժ Սերգեյ Սարգսյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպես է սովորաբար ընթանում կորոնավիրուսը երեխաների մոտ։ Եվ ինչ ախտանշաններ էի հայտ գալիս։ Կորոնավիրուսը ընդհանում է ընդհանուր առմամբ այնպես, ինչպես նաև ընդհանուր առմամբ մեծահասակների մոտ որոշ առանձնահատկություններով,
իհարկե տենդով, թեթևակի հարբուխով, հազով, երբեմն դժվարաշնչությամբ, եթե խոսքը գնում է առավել ծանր ախտարումների մասին, ինչպես դուք նշեցիք, երեխաների շրջանում երբեմն ավելի հաճախ արտահայտվում են աղեստամուքսային նշանները, նյարդային համակարգի նշանները նաեւ մասամբ իհարկե կան որոշակի արտահայտություններ, բայց ոչ այդքան ծանր, երբեմն եզակի կարող են նաև ինչ-որ մաշկային ցանային արտահայտություններ։ Ընդհանուր առմամբ, ինչպես եւ դուք եւս նշեցիք, կորոնավիրուսային վարակը երեխաների շրջանում ընդհանում է ավելի հարաբերական, ավելի մեղմ, իհարկե կան եւ ծանր դեպքեր, իհարկե ինչպես նշեց հարգարժան բժիշկը, նաեւ լինում է ավելի հեռահարբարտություն, հա, բայց ընդհանուր առմամբ կորոնավիրուսը դա երեխաների հիվանդությունը չէ։ Եվս մեկ անգամ արձանագրեցինք այն, ինչ արձանագրեցինք, հիմա փորձենք որոշակիորեն խոսել թվերի լեզվով։ Ունենք արդյոք Հայաստանում ներկայիս վիճակագրություն, որքան տոկոսն է կազմում, քանի դեպք ունենք երեխաների շրջանում, եւ համեմատությունը մեծերի վիճակագրության հետ։ Եղավ, Հայաստանում մարտի 1-ից մինչեւ մայիսի 1 ընկած ժամանակահատվածը արձանագրվել է 9158 կարծեմ դեպք կորոնավիրուսային վարակի, դա հաստատված նախարարության կողմից ընդունված ՊՇՌ եւ հակացնային տեստերով, որոնք կան հաստատված նաեւ տեստեր, դրանցով հաստատված դեպք։ Դա կազմում է ընդհանուր թվի նկատմամբ 4.2%-ը։ Այս տարվա ընթացքում առավելագույնը եղել է մարտ ամսին, եղել է 919 դեպք 0-ից 18 տարեկան խմբում, դա առավելագույնն է։ Դեպի ապրիլ շուրջ 200-ով ընդհանուր թիվը նվազեց եւ հիմա էլ այդ նվազման միտումը պահպանվում է։ Եթե վերցնենք նախորդ տարվա ընդհանուր վիճակագրությունը եւ ընդհանուր համեմատենք, ես պետք է ասեմ, որ այդ 4.2%-ը գրեթե այնպես կախարդային թիվ է, որտեւ երբ որ համեմատում ենք աշունը, եղել է եւս 4.10-ի շուրջ 4.10-ի շրջանում, եթե վերցնում ենք ամառվանը, եւս եղել է 4.1-ի որոշակի ավելացումով, եւ երբ որ վերջին անգամ սկսեց ավելանալ վիճակագրությունը մարտ ամսին, հարց առաջացավ եւ ԶԼՄ-ների ներկայացուցիչները ինձ էլ դիմել էին բազմակի անգամ, առայն թե արդյոք այս վերջի հատկապես այդ նոր շտամերի հետ կապված ինչ-որ փոփոխություն է տեղ ունենում, եւ մենք իհարկե ուշի-ուշո հետեւում ենք հասկանալու համար արդյոք նենց չէ, որ երեխաները ավելի հաճախակի են սկսել հիվանդանալ համատած մեծերին։ Հենց դա էլ ուզում եմ հարցնել, արդյոք փուլերի հետ է կապված COVID-19-ի փուլային այդ երեխաների վարակների թվերի նվազումը, բարձրացումը։ Լուսինե, ինքը ցույց տվեց մեր փորձը եւ աշխարհում է դա հաստատվեց, որ տենց բարեբախտաբար տենց բան տեղի չի ունենում, այդ 4%-ի շուրջ, որ կա, 4-ի պայմանը ուժի մեջ է։ Եվ հիմա արդեն էլի ամիս-ամիս էլի որ սկսում ես հետևել, այդ 4%-ը ուժի մեջ է։ Եթե վերցնենք, իհարկե բոլորս է հասկանում ենք, որ սա բոլոր դեպքերը չեն, ինչպես նաև մեծասակների շրջանում, բայց եւս գիտակցում ենք, որ ընդհանուր մոտեցումը երբ տանել, տեստավորել երեխային, ան նույնն է եղել։ Համապատասխանաբար մենք իրավացիորեն կարող ենք ասել, որ այս ընթացքում ինչ որ առհակառակ, ասենք թե միտում մենք չենք գրանցել։ Երեխաները ոնց որ վարակվել են, նենց է վարակվում են։ Այսօրվա դրությամբ մենք կարող ենք ասել, որ այդ թվից մոտավորապես 10-12%-ի չափով եղել են դեպքեր, որոնք բուժվել են հիվանդանոցներում։ Իհարկե, առաջնային շրջանում մի քիչ ավելի հաճախ են գնացել հիվանդանոցներ, ընդհանուր վախերից այնտեղ մոտեցումները մի քիչ ուրիշ են։ Այսօրվա թվով շուրջ դեպի 20 երեխա այսօր կլինի հիվանդանոցներում, կարող է նույնիսկ ավելի հսկեր չի երկորվա մեջ ավելի իջած լինի թվականակը, եւ բարեբախտաբար նենց հատուկ ծառահեղ դեպքեր չեն եղել։ Այնուհանդերձ մենք նախորդ փուլում ունեցանք ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում, եւ ինչու հատկապես այս խոս գնաց Կավասակի համախտանիշի մասին, 1 տարի անց այս պայդրությամբ ինչ հավաստի ապացուցական տվյալներ ունենք մենք։ Ինչ մենք գիտենք Կավասակիի մասին, Կավասակին ճապոնացի այն հետազոտողը, որ հայտնաբերեց այս համախտանիշը, սրանից մոտավորապես 40 տարի առաջ, եւ ճակատագրի հեգնանքով, հենց որ այդ իր համախտանիշը դարավ շատ պոպուլար, ինքն է մահացավ անցած տարվա հունիս ամսին, 95 տարեկան ասակում, իհարկե, եւ բայց այդ անունը արծարծվում է անընդհատ, եւ բայց պետք է ասենք, որ իր իրական անունը դա բազմահամակարգային բորբոքային համախտանիշ է, կամ Կավասակի հիվանդություն նմանեցնող, որովհետեւ Կավասակի հիվանդությունը
ծանոթ ենք, հիսա Kawasaki նմանեցնող է, բայց ոչ հարտոկոսանով նույնը։ Եվ Kawasaki այդ Kawasaki նման համախտանիշը երկուսն է, նախորդն է, որը գրանցվել է ստեղից 20 տարի առաջ, 10 տարի առաջ, այն ժամանակ հայտնաբերվել էր որոշակի կապ եւ նույնպես ճապոնացիներն էին հայտնաբերել կորոնավիրուսի այլ տեսակների հետ։ Ես էլ համախտանիշը համակեց արդեն, որ կորոնավիրուսը ունենք, գիտենք, ուրիշ տեսակներ կան, հա, բարի տեսակներ կան, 4-ը բարի տեսակ։ Միշտ են եղել, երկար ժամանակ է եղել։ Եվ այն 4 բարի տեսակի հետ կա, դրանց հետ կապված էր Kawasaki-ն, հիմա ես ոչ բարի Kawasaki-ի հետ, իհարկե արդեն չար Kawasaki-ի հետ, արդեն զուգակցվել է Kawasaki-ի նման այս բազմահամակարգային համախտանիշը։ Դա կապված է ինքն ընդհանրապես դա անոթների հիվանդությունը, անոթային է, եւ քանի որ մենք գիտենք, որ արդեն կարծում եմ Հայաստանում է մարդ չի մնացել, որ հասկանում է, որ բացի թոքերից նաեւ ինքը ախտարում է անոթները, ազդում է մակարդելության վրա, եւ այստեղ եւս այդ հիվանդությունը եւս ինքը երեխաների մոտ դա անոթային, անոթաբոլպ, այսպես վասկուլիտ բժշկական տերմինով ասած, դրա արտահայտությունը ես մեկը տեսակներից մեկն է, եւ ինքը ախտարում է տարբեր օրգաններ, ունի մաշկային արտահայտություններ, փոփոխություններ դեմքին, աչքերի բորբոքում կարող ենել, կարող նկարագրել, նկարագրվել, կարող ենել փոփոխություն լեզվին, շուրտերին, մաշկային այլ արտահայտություններ, աղեստամոքսային, սիրտանոթային խանգարումներ, որոնցից երևի թե ամենավտանգավորը դա սրտի է, սրտամկանի անոթների ձևափոխումներն են, որոնք կարող են բերել հաշմանդամության զարգացմանը։ Նու առ այսօր մենք ունեցել ենք շուրջ 120 պլյուս մինուսով դեպք, հա, որտեվ կան դեպքեր, որ շակ ինչ նմանացնում են եւ նույնիսկ ախտորոշման տեսակից կան, որ հարցական հարցեր լինեն, բայց շուրջ թիվը մոտավորապես այսքան է, 120-ը հաստատված, հասկանում եք 9000-ի մեջ եւ նույնիսկ 9000-ից ավելի մեջ, որտեվ երեխաների թիվը։ Իհարկե բարեբախտաբար այդ քանել հաճախակի չէ։ Հա, նո, դեպքերն էլ բնականաբար կառավարվել են։ Եվ ինչ բուժման մեթոդներ են կիրառվում երեխաների դեպքում։ Ճշտում եք, արդյոք դա տարբերվում է։ Ճշտում ենք կորոնավիրուսը, թե կորոնավիրուսի մասին։ Գիտեք, այս ընթացքում մենք նույնիսկ կազմակերպչական տեսակետից նախարարությունը 3-4 անգամ հրամաններ է փոխել, հասկանալով սկզբից ավելի շատ հոսպիտալացնելու դեպքի ավելի քիչ, այսինքն ցուցումները մեղմացել են։ Եվ երբ որ վերջի վերանայումը եղավ, դա խոսքը գնում է մոտավորապես 3-4 ամիս առաջ, մենք բոլոր գործընկերներով հավաքվեցինք եւ հասկացանք մի բան, որ մենք պետք է վերաբերվենք կորոնավիրուսին նույն կերպ, ինչպես վերաբերվում ենք երեխաների առմանը ասում, ինչպես վերաբերվում ենք մնացած բոլոր շնչառական վիրուսներին, նույնապես լինելով որոշակի ունենալով վերապահումներ եւ միայն ցուցումներով նշանակել հակաբակտերիալ միջոցներ, այ համապատասխանաբար ուշադրություն դարձնել այս օրգանին, որը մենք հասկանում ենք, եւ երբ որ դուք հարցնեք, ես պատասխանը լսեն նույնն է, մենք պետք է վերաբերենք ոնց որ սուր շնչառական այլ վարակներ, բուժելու թոքաբորբը, բուժել եթե բրոնխիտը որպես բրոնխիտը, եթե ինչ որ քիթեմպաներ հետ վերաբերվել այդպես, եւ աղեստամոքսանը իր հերթին, դա երեխաների առումով բուժումը տարբեր չէ։ Եվ ահա այսպիսի ձևակերպումների եւ պնդումների մասին էինք մենք խոսում շուրջ 1 տարի առաջ, երբ ասում էինք, որ ժամանակը ամենամեծ դատավորն է։ Շնորհակալություն, բժիշկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեր գործընկեր լրագրողը պատրաստել է տեսանյութ, որտեղ ձեր ուշադրությանը կներկայացվի, թե ինչ է հակամարմինը, ինչի համար պետք է ստուգել եւ ինչպես ստուգել։ Դիտենք։ Հակամարմինները սպիտակուցներ են, որոնք արտադրում է մեր օրգանիզմը որպես պաշտպանություն օտարածին վիրուսի նկատմամբ։ Ունենք հիմնական երկու տեսակի հակամարմիններ կոնկրետ վարակիչ գործոնի դեմ, եթե պրոցեսը սուր է, դա M-դասի հակամարմիններն են, եւ երկարատև պաշտպանություն մեզ տալիս են G-դասի հակամարմինները։ COVID-19-ի ի հայտ գալուց ի վեր շատերը հանձնում են երակային արյուն, պարզելու արդյոք ունեն կորոնավիրուսի դեմ հակամարմին թե ոչ։ Հակամարմինների տիտր հասկացություն գոյություն ունի, սկսած 1-ից մինչև 200, 300 եւ այլն։ Եվ թեստի կողքը նշվում է այսպիսի մի հասկացություն, դրական է, եթե հակամարմիններից տիտրը 1-ից բարձր է։
բայց ինչքան բարձր եւ ինչքանի դեպքում է մարդը պաշտպանված, որ թվի դեպքում ինչ տևողությամբ է պաշտպանված, այս տվյալները դեռևս ցավոք սրտի գիտությանը հասանելի չեն։ Հակամարմինների ցուցանիշը սովորաբար աճում է հիվանդանալուց հետո 4-րդ շաբաթում։ Հետազոտություններ են ընդնանում նաև որոշելու հետպատվաստումային հակամարմինները։ Դրանք օգնում են համեմատական անցկացնել հիվանդությունից հետո եւ պատվաստումից հետո հակամարմինների ձևավորման հարցում։ Բնական եւ հետպատվաստումային հակամարմինների որոշման թեստ համակարգերը տարբեր են։ Կորոնավիրուսի դեմ պայքարում աշխարհն ավելի հզոր զենք չի մտածել, քան դիմակ կրելը, սոցիալական հեռավորություն պահպանելը եւ ձեռքերի հաճախակի ախտահանումը, թերևս հավելենք, որ նաեւ պատվաստանյութերը։ Հոգտարեք ձեր եւ ձեր երեխաների առողջության մասին։ Հատկապես այս օրերին ընդունեք վիտամիններով հարուստ սնունդ, վարեք առողջ ապրելակերպ։ Առողջ եղեք, կհանդիպենք։